Վերցրել եմ 1 կիլոգրամ խոզի միսը, 600 գրամ հավի թևիկները և վրան ավելացրել եմ սև պղպեղ, աղ, կարմիր, քաղցր պղպեղ։ Թողնում եմ 30 րոպե, որպեսի այսպես մնա։ Այնուհետև կարտոֆիլը կտրատում եմ և մսի հետ միասին դասավորում եմ տարայի մեջ։ Դնում եմ ջեռոցի մեջ 200 աստիճանի տակ։ Վերջում, մինչև անջատելը, 5-10 րոպե առաջ ես լցնում եմ այսպիսի համեմունքներ, հավի համեմունք և խոզի մսի համեմունք։ Ավելի համեղ է դարձնում ճաշատեսակը։ Ահա և պատրաստ է մեր ուտելիքը։ Ես ջեռոցում թողեցի 1 ժամ 10 րոպե, բայց կախված է, թե ինչ ջեռոց ունեք դուք։ Պետք է հետևեք ընթացքում, կարող է ձերը եփվի ավելի շուտ։ Բարեախորժակ, մի մոռացեք բաժանորդագրվել, հավանել և կիսվել ձեր սոցցանցերում։